Իրականացվել է արգելափակոցների տեղադրման աշխատանքներ, ներկայումս վերահսկվում է մուտքը աղբատեղի եւ բացառվում է կողմնակի անձանց մուտքն տարածք։ Երկախլույս ՓԲ-ի կողմից կատարվել են լուսավորության ցանցի անցկացման աշխատանքներ, տեղադրվել են ներկայումս թվով 29 հենասյուներ իրենց լուսատուներով եւ տարածքը ներկայումս լուսավորված է։ Ընթանում են տարածքի տեսահսկման համակարգի տեղադրման աշխատանքները եւ ողջ այս աշխատանքները շարունակական են եւ շարունակվում են դեռ, պարոն քաղաքապետ։ Շնորհակալ եմ, պարոն Առուշյանյան, շատ կարևոր է արձանագրել, որ այս կարճ ժամանակահատվածում Նուբարաշենի աղբավայրում մենք ենթակառուցվածքային առումով էական փոփոխություն ունենք եւ հարթակների մասով, ճանապարհների մասով, լուսավորության մասով, վերահսկողության մասով եւ կարծում եմ, որ սա դեռևս շատ վաղուց պետք է այս հարցին անդրադարձած լինեինք, բայց լավ է ուշ քան երբեք եւ իրականում Նուբարաշենի աղբավայրում տեղի ունեցող շարժի վերահսկողությունը մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է, որովհետեւ Նուբարաշենի աղբավայրում, որը մոտավորապես ունի 70-ից ավել տարի պատմություն, որևէ խնդիր ուղղակիորեն ազդեցություն ունի ամբողջ քաղաքի բնապահպանական վիճակի վրա։